Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում, հարցին այս անգամ պատասխանել են սպիտակցիները։ Ուսանողները արձագանքել են մոլորակի ռեպորտաժին ու սնունդ տարել Վանաձորում ապրող անապահով ընտանիքի համար։ Լորեցի սամբիստ Տիգրան Կիրակոսյանի հերթական նվաճումը վերջինս հայրենիք է վերադարձել Արծաթե մեդալով, և որվա համայնքը Փամբակ այստեղ վագոն տնակը փոխարինում է համայնքային կենտրոնին։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, սա մոլորակի հիմնական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում, հարցին այս անգամ պատասխանել են սպիտակցիները։ Քաղաքացիական դիրքորոշման հետազոտության արդյունքները ներկայացված են առաջարկվող տեսանյութում։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում, հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները զանգահարելով 098-458-468 կամ 0322-462-06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռմարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunativi.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 4-րդ փուլում հարցում է անցկացվել Սպիտակ քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածների 70%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 28%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2%-ն էլ նշել է, դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Անպայման գնալու եմ, բայց չեմ մանում, ինչ փոփոխություններ կա։ Ոչ մի լրագրում, ոչ մի բանում չեմ կարդացի դեռ։ Գնամ ինչ անեմ։ Ես գնալու տեղ չունեմ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների ընտրություններին գնալու եք։ Դու այդ ցավը տանեմ։ Մենք սահմանադրական այդ բաներից ինչ ունենք, որ յա հետ հանգի աչետակ, բա պետք է հանգ, բա ինչ պետք է անենք։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 54%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրության փոփոխություններ, իսկ 26%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 11.4%-ն էլ նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացի մասին, բոլորն իրենց դիրքորոշման մասին խոսել են առանց տեսախցիկից խուսափելու կամ գաղտնի պահելու։ Օրիեսսի հայ հայորսի չէ։ Իսկ սահմանադրական փոփոխությունների հետ կապված գնալու եք ընտրությունների։ Անպայման։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեզ փոփոխություններ։ Ըստ երևույթին այո։ Շնորհակալություն։ Ես կգնամ, կասեմ այո։ Անպայման։ Ի դեպ, թեմայի հետ կապված տեղեկացնենք նաև, որ այո ոչ ռեալիթի հեռուստանախագիծը նոյեմբերի 21-ից կլինի Լոռու մարզում։ Հանդիպումների ժամերի մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Արմինզը և Ամեկ Պլուսը ներկայացնում են Կարեն Քոչարյանի նոր հեռուստանախագիծը։ Նոյեմբերի 13-ից սկսվել է քաղաքական հասարակական գործիչների ուղևորությունը մեր երկրով։ Այն կտևի մինչև դեկտեմբերի 2-ը, 20 օր։ Շուրջօրյա ուղիղ եթերը սկսված է։ Քաղաքական հասարակական գործիչներից 8-ը ուղևորվում են Հայաստանի հարավ, մյուս 8-ը հյուսիս։ Նրանք ունեն մեկ նպատակ՝ տեղեկացնել հանրությանը սահմանադրական բարեփոխումների և առաջիկա հանրաքվեի կարևորության մասին։ Ուժերը բախշված են հավասարաչափ։ Յուրաքանչյուր ուղղության 8 մասնակցից 4-ը կողմ է սահմանադրական բարեփոխումների նախագծին, իսկ 4-ը դեմ։ Այո և ոչ։ Միացեք Ֆորտունա հեռուստաընկերությանը։ Շուրջօրյա եթեր կհեռարձակի «Այո և ոչ» հեռուստանախագիծը։ Արդեն իսկ այդ հանդիպումները եթերում են, համադրված Ֆորտունա հեռուստաընկերության մշտական հաղորդումների հետ։ Միացեք Ֆորտունա հեռուստաընկերությանը, և հենց ձեր բնակավայրում ուղիղ եթերում կարող եք տեսնել ինքներդ ձեզ։ Առաջին անգամ հայկական հեռուստատեսության պատմության մեջ, առաջին իրական ռիալիթի հեռուստանախագիծը, որն ունի քաղաքական հասարակական
և սոցիալական ուղղվածություն ընթացքի մեջ է։ Այս ամենը մեր երկրի հասարակական և քաղաքական ակտիվ գործիչների մասնակցությամբ։ Նրանք միասին փորձում են բացատրել, թե ինչու այո և ինչու ոչ։ Նրանք հայրենի ժողովրդի հետ միասին կապրեն 20-օրյա կյանք։ Նրանք միասին խոսում են ու դեռ կխոսեն մեր երկրի ու մեր մասին։ Նրանք խոսում են ուղիղ եթերում։ Նրանք միասին անցնում են մեծ ճանապարհը, ճանապարհ, որն անցնում է հայրենի երկրի ամբողջ տարածքով, հյուսիսից հարավ և հարավից հյուսիս։ Բաց չթողնեք իրական մարդկանց իրական դիրքորոշումների ուղիղ պատմությունը։ Դիտեք Ֆորտունա հեռուստաընկերության եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Ուսանողները արձագանքել են մոլորակի ռեպորտաժին ու սնունդ տարել Վանաձորում ապրող անապահով ընտանիքի համար։ Ընտանիքը սպասում է այլ արձագանքների ևս։ Օրեն ստանադարձել ենք Վանաձորի բնակից Սաթենիկ Աբոյանի խնդիրներին։ Վերջինիս տնակի տանիքը վնասվել էր ուժեղ քամուկ հետևանքով, իսկ ֆինանսական ծանր պայմանները հնարավորություն չեն տալիս այն վերանորոգել։ Ջերուսման հարցը ևս լուծված չէ։ Այդ հարցերով Սաթենիկ Աբոյանը դիմել է Վանաձորի քաղաքապետարան։ Դիմել եմ, նա դեռ պատասխան չկա, ես ճշտեցի, ասին որ 15 օրվա ընթացքում դեռ պատասխան չկա, սպասում ենք Յանց պատասխանի։ Վանաձորի պետական պոլիտեխնիկական քոլեջի ուսանողները մոլորակից տեղեկանալով ընտանիքի սոցիալական ծանր պայմանների մասին որոշեցին օգնել նրանց։ Բարինարա ծրագրով որոշեցինք հայտնել այս ընտանիք, որովհետև ծրագրով տեսել էինք ու մեզ ցանկություն առաջացա, որ աջակցենք մեր մի փոքր օգնությունը տրամադրենք իրենց։ Քոլեջի ուսանողները ընտանիքին օգնեցին սննդամթերքով, իսկ երեխաներին նվիրեցին խաղալիքներ։ Վաչամատինյան, Ալեն Ավակյան, Մոլորակ։ Նշենք նաև, որ տեսանյութը պատրաստելուց հետո տիկին Սաթենիկը մեզ զանգահարել և տեղեկացրել է, որ Վանաձորի քաղաքապետարանից վարելապայտը արդեն հասցրել են իրենց տուն։ Այլ թեմաների մասին լորեցի սամբիստ Տիգրան Կիրակոսյանի հերթական նվաճումը վերջինս հայրենիք է վերադարձել Արծաթե մեդալով։ Մանրամասները Վաչամատինյանի տեսանյութում են։ Մարոկկոյի Կասաբլանկա քաղաքում նոյեմբերին անցկացվեց Սամբոյի 2015 թվականի մեծահասակների աշխարհի առաջնությունը։ Հայաստանի հավաքականի կազմում էր նաև Եվրոպայի կրկնակի չեմպիոն, Սամբոյի և ջյուդոյի օլիմպիական մարզապատանեկան մարզադպրոցի սան վանաձորցի Տիգրան Կիրակոսյանը։ Տիգրան Կիրակոսյանը արդեն շուրջ 7 տարի հանրապետության հավաքականի կազմում շատ բարձր ապահովում մեր հանրապետության մարզական պատիվը։ Մենակ նշեմ, որ նա եղել է ու կա գործող Եվրոպայի կրկնակի Եվրոպայի չեմպիոն մեծահասակների, աշխարհի կրկնակի բրոնզե մեդալ նա նվաճել, ինչպես նաև համաշխարհային ուսանողական խաղերի հաղթող է։ Տիգրան Կիրակոսյանը 52 կիլոգրամ քաշային կարգում գերազանց հաղթանակներ տանելով հասավ եզրափակիչ, մինչև վերջին րոպեն նա մրցակցին հաղթում էր 2 միավորով, ապա պահումով կորցրեց 4 միավոր։ Վերջին վարկյաններին Տիգրանը կարողացավ գցում կատարել, որը սակայն մրցավարները չհաշվեցին։ Կոտեմարտը ավարտվեց 2-4 հաշվով Իոքուտ Ղազախստանցի մարզիկին։ Տիգրան Կիրակոսյանը արժանացավ Արծաթե մեդալի։ Սա իհարկե մեզ նվաճում էր, երկու բրոնզից հետո մեդալի գույնը փոխեց։ Մենք պետք է անպայման լավ աշխատենք, որպեսզի մյուս տարի այդ բաստողումը չլինի և Տիգրանը անպայման դառնա աշխարհի չեմպիոն, որ մեր լոռու մարզը ևս ունենա աշխարհի չեմպիոն։ Մարտի խոսքով վերջին անգամ մեծահասակների աշխարհի առաջնության Արծաթե մեդալ Վանաձորը բերել Լայեր Տավաքյանը 10 տարի առաջ։ Աղասի Գալստյանը և Տիգրան Կիրակոսյանը խոստացան նորանոր հաղթանակներ։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Փամբակ, այստեղ վագոն տնակը փոխարինում է համայնքային կենտրոնին, համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Փամբակ համայնքում 420 բնակիչ և 135 տնտեսություն կա։ Գյուղի գլխավոր խնդիրը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Չկա նախադրոցական ուսումնական հաստատություն։ Շենքային պայմանների բացակայության պատճառով համայնքում մշակութային կյանքը կատվածահար է եղել, նշեց համայնքի ղեկավարը։ 2014-ին համայնքի միջոցներով խճապատված գյուղամիջյան ճանապարհներն այսօր նորից նորոգման կարիք ունեն։ 30 տարվա պատմություն ունեցող խմելու ջրի ներքին ցանցը անմխիթար վիճակում է։ Սեփական միջոցներով ժամանակ առ ժամանակ խողովակները նորոգվում են, սակայն հիմնանորոգման համար ֆինանսական մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Կապի բաժանմունքն է վագոն տնակը, բուշտն է վագոն տնակը, գրադարանն է վագոն տնակը, այսինքն մի հատ նորմալ շենքային պայմանը լի, պետ կարուստները հավաքվեն ինտեղ, ուրեմն խնդիր ունենք փողոցային լուսավորության հետ, մենակ կենտրոնական ճանապարհի վրա ենք վառում պետ բանը գիշերները լույսը, որովհետև ֆինանսական
problemներ ունենք։ Որոքման ցանկ չկա, անհրաժեշտություն եւս չկա։ Պատճառը ցանկատարածությունների բացակայությունն է։ Համայնքում կան օրոքված դպրոց եւ սա թերևս միակ լուսավոր կետն է Փամբակ համայնքում։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Առաջարկում եմ դիտել եւս մեկ տեսանյութ, որից հետո Անի Մարուկյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Տաշիր հիմնադրամը դեր ժամանակակից մանկապարտեզներ կկառուցի նաև Իջևանում, Սպիտակում եւ Ալավերդիում։ Սպիտակում օրինակ մանկապարտեզի կառուցումը օրակարգային էր։ Քաղաքում թվարկում են միմյանց մոտ գտնվող թաղամասերը, որոնց կենտրոնում կգործի Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված մանկապարտեզը։ Վարպետաս թաղամասը, ուզբեկական թաղամասը, Գրիգոր Լուսավորիչ թաղամասը, էստոնական թաղամասը, շվեյցարական, իտալական թաղամասերը, որտեղ ունենք մանկապարտեզ։ Այստեղ արդեն մեկնարկել են հողային աշխատանքները, դա սպիտակցիների աչքից չի վրիպել։ Նոր մանկապարտեզը փաստորեն թոռ ունենալու լավ առիթ է։ Իմ տղան էլ ամուսնացել է, երևի շուտով կունենանք, էլի բալիկ կունենանք, մենք էլ զատը ուրախացել էին, ասում են, այն երեխա ունենանք, ստեղ մոտիկա մանկապարտեզ կտանք։ Շատ շուտով հողային աշխատանքներ կսկսվեն նաև Իջևանում եւ Ալավերդիում, մինչ այդ Կարեն եւ Սամվել Կարապետյանների միջոցներով ավարտին են մոտենում Ստեփանավանի եւ Տաշիրի մանկապարտեզների կառուցման աշխատանքները, որտեղ կհաճախեն հարյուրավոր երեխաներ։ Գաղտնիք չէ, որ մեր երկրում մեղմ ասած ոչ բոլոր մանկապարտեզներն են գտնվում բարվոք վիճակում, իսկ եղածները լիարժեքորեն չեն բավարարում առկապահանջարկը։ Ուստի պատահական չէ, որ կրթության ոլորտը մշտապես ուշադրության կենտրոնում պահող Տաշիր հիմնադրամը պարբերաբար նոր մանկապարտեզներ է կառուցում։ Կարապետյան ընտանիքի համոզմամբ այս ոլորտում կատարվող ցանկացած ներդրում միտված է ապագային։ Այդ ուղղությամբ տարվող աշխատանքների պտուղները բոլորս քաղելու ենք վաղը եւ պատահական չէ, որ այս ծրագիրը եւս շարունակական է լինելու, խոստանում են հիմնադրամը։ Դրամից առաջիկայում նոր մանկապարտեզներ են կառուցվելու նաև հանրապետության այլ համայնքներում։ Գեր ժամանակակից ակնահաճո եւ հարմարավետ կառույցները ընտանիքի համոզմամբ կրթության եւ դաստիարակության երկարատև ու բարդ շղթայի հիմքն են։ Կարապետյան ընտանիքի միջոցներով շարունակվում են մեծածավալ այլ ծրագրեր եւս վերջիններից ֆինանսավորմամբ Վանաձորում էլ ավարտվում են մարզային հիվանդանոցային համալիրին կից կրկին գեր ժամանակակից ծննդատան շինաշխատանքները, ինչպես ասում են հիմնադրամից, ամեն ինչ դեռ արջևում է։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի զային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։
Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։ Զանգահարեք Սփյուռք շրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև Տեխնոլայն և Լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում նոյեմբերի 19-ից 23-ին սպասվում է հիմնականում առանձտեղումների արևային եղանակ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 4 աստիճանով, իսկ ահագին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Այժմ ջերմաստիճանը քաղաքների գիշերային եւ ցերեկային ժամերին Տաշիրում 3 աստիճան ցրտից մինչեւ 5 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերային ժամերին կդիտվի 1, ցերեկը կբարձրանա մինչեւ 6 աստիճան, Սպիտակում սպասվում է 0-ից մինչեւ 8 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերային ժամերին կդիտվի 2, ցերեկը կբարձրանա մինչեւ 11, Վանաձորում գիշերը սպասվում է 2, ցերեկը մինչեւ 12, իսկ Հայրա քաղաքում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 9 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունը տեղեկացնում է, որ Սիսիանում, Գորիսում, Մեղրիում ձյուն է տեղում, իսկ Սիսիան-Գորիս ավտոճանապարհին և Վարդենիազ լեռնանցքում տեղ-տեղ մերկասեռույց է, Մեղրու տարածաշրջանում խիստ մառախուղ է, միջպետական և հանրապետության նշանակության ավտոճանապարհները բաց են։ Եվ մեկ եղանակային լուր աշխարից։ Հնդկաստանի հարավում Թամիլանդ նահանգում հեղեղների պատճառով ավելի քան 150 մարդ է զոհվել, մոտ 60,000 մարդ անօթևան է մնացել և տարհանվել են ավելի անվտանգ վայրեր, այս մասին հայտնել է նահանգի ոստիկանությունը։ Հեղեղների պատճառ են դարձել մի քանի շաբաթ շարունակվող հորդարատանձրևները, որոնք վարարումներ են առաջ բերել նահանգի վարչական կենտրոն Չենայի քաղաքը։ Այստեղ հեղեղներից զոհվել է 59 մարդ, նահանգում աղետի գոտի է հայտարարված, ջրի տակ են անցել մետրոպոլիտենը, երկաթգծերը և ավտոմայրուղիները։ Եղանակային նորություններն ու կանխատեսումները այս թողարկման համար այսքանն էին։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։